Բարձրացած իրավունքի վիտահավարում հյուրընկալել ենք ռազմական փորձագետ Պահեստազորի գնդապետ Հայկ Նահապետյանի շնորհակալություն պարոն Նահապետյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Նահապետյան, մենք երեք տեսանք, այսպես ասած, մինի պատերազմ, եւ որը կարծես թե հրադադարով կոնե այս պահին մի փոքր ավելի հանգիստ իրավիճակ է, հա։ Ի վերջո ինչ տեղի ունեցավ։ Եկեք կարևորագույն իրադարձությունը վերաբերան խոսենք մի փոքր մասնագիտորեն։ Պատերազմ չէր, ոչ էլ մինի պատերազմ էր, եկ հակառակորդը իր դիրքերը բայելու համար, բայելավելու համար ռազմական գործողություն էր սկսել, որում դա 3 չէր սկսել։ Կոնկրետ այդ հատվածում 4-5 օր առաջ էր Իշխանասարի հարակից շրջանում։ Նախկին պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանի ժամանակ դա կասեցվել էր։ Ես դա հաստատ գիտեմ։ Թեև պաշտպանության նախարարության պաշտոնական մի բան ասում, այլ լրատվամիջոցներ ոչ կողմնակալ կեցվածքով, այլ բանն ասում, կասեցրել էր։ Ավելին հայկական կողմը գերեվարել էր խաղությամբ հայկական դիրքերի մոտ հյուր եկած ադրբեջանցներին 6 հոգու։ Եվ այդ տեսանյութն էլ կա։ Հետո Փաշտան Նիկոլի ըստ որոշ տեղեկությունը հանձնարարական այդ գերիները վերադարձվել էին։ Որից հետո հետևել է ոչինչի։ Որից հետո հետևել է դիմաց, ասեմ, Արշակ Կարապետյանը հրաժարական էր։ Ես կարծում եմ, որ ամենայն հավանականությամբ կոնֆլիկտ է եղել։ Այդ ուղղությամբ հակառակորդը 4-5 օր է սկսում փորձումա բարձունքներ վերցնել։ Երեք վերցել այդ բարձունքները։ Կարողագույն բարձունք, որտեղ Երևան, Գորիս, ավտոմայրուղին ամբողջությամբ հսկողությամբ տակ է։ Հիմա պատկերացեք, Սյունիքի նկատմամբ ինչ որ մի պահ ռազմական գործողություն է սկսում։ Սյունիք Հայաստանի կենտրոնական շրջանից, այլ բարի Զենքի, Զինամթերքի անձնակազմի տեղափոխումը միայն այդ ճանապարհով է։ Այդ ճանապարհը այսօր ամբողջովին հասանելիության ներքո է գտնվում, երեկվա ադրբեջանցիների օպերացիայից հետո։ Ասում են, իրենք շատ զոհեր են տվել, բայց բարձունք է մերձել, շատ կարևորագույն բարձունք։ Եվ ընդ որում հետաքրքիր է, որ հայկական կողմը ցանկացած զինվորական դասակի հրամանատարից, լեյտենանտի ուսադիրով կրթություն, ռազմական կրթություն ստացած սպայից մինչև գեներալ գլխաշտաբպետ, շատ ընկալելի հասկանալը այդ բարձունքների ստրատեգիական նշանակությունը ոնց են տվել։ Այդ տարածքի վրա ադրբեջանցների գրոհի ժամանակ ամենք 400 մմ հրետանու և հրթիռների արկերի ծուղակի բանը, փոսերի տարապ դիլներ այդտեղ։ Այդ չեմ ասում անհրաժեշտության դեպքում ավիացիա էր կարող աշխատել։ Այդ ոնց տվեցին այդ երկուսը, այդ երկու բարձունքը։ Եվ այսօր ես ասեմ ձեզ, ստրատեգիական առումով Սյունիքը կտրվեց Հայաստանից։ Պատերազմում հաղթանակը նա չի, որ հաղթելուց հետո գաս այդ երկրի կառավարության շենքերը դրոշ բարձրացնեն, դա կապիտուլյացիան է, այսպես ասենք, հա։ Հաղթել են, երբ որ դու իշխող բարձունքները վերցնում ես, հակառակորդը քո կրակի խոցելության տիրույթում է եւ ինքը մեծ հաշվով անխոցելի է։ Հիմա այդ երկու բարձունքները երեք որ վերցրին, դրանից առաջ 4-ը մարտական հենակետ էին տվել։ Ես ասում, ՕՍ օպերացիան մի քանի օր է որ շարունակվում է։ Եվ այդ երկու բարձունքները վերցնելուց այսօր ադրբեջանցիները կարելի ասել, որ վերահսկում են այդ ճանապարհը, այսինքն իրանք իշխող բարձունքների վրա են նստած։ Պարոն Նահապետյան, երեկվա ամբողջ քաղաքական քննարկման դիսկուրսում ՀԱՊԿ-ի հարցն էր, հա։ Ի վերջո ինչու այդպես էլ պաշտոնապես ՀԱՊԿ-ին չդիմեցին, թեպետ ասում են, թե դիմել ենք ու դիմել ենք։ Չեն դիմել։ Եթե դիմեին, երեք, նախ դիմելը գրավոր է լինում, ընդ որում ինքը դա գաղտնիք չի, դա հրապարակավ կարող ես ասել։ Հիշում եք Սև լիճ կոչվող վայրում, երբ հակառակորդի մեր տարածքեր մտել, Մարսպետից սկսած, որ ասում էր ադրբեջանցիները մոլորվել են։ Բաքվից երևի զանգել էին Մելիքսեթ Պողոսյան, ասել են, գիտես ինչ, տղաները մոլորվել են, սխալմը պեկել են, ձեր բարձունքներն են վերցել։ Մինչև վերջին պահ, որ ասին, այո, իսկապես Փաշինյան Նիկոլ ասեց, հա, ադրբեջանցիները մտել են մեր տարածք։ Հետո ասեց, դե 30% համարով բան կռիվ չեն կանում։ Ինքը 100 դոլարի համար կռիվ կտա։ Հայաստանի այդ տարածքի 30% համար խիպտի կռիվ տա։ Եվ հետո այնուամենայնիվ ճնշումից, ես կարծում եմ, Քարոշչական դաշտի լուրջ ճնշումից հետո սրանք ստիպված դիմեցին ՀԱՊԿ-ին, բայց ՀԱՊԿ-ին դիմեցին կոնսուլտացիաների հոդվածով ըստ պայմանագրի, ոչ թե երկրորդ հոդված, ոչ թե չորրորդ հոդվածով, որտեղ դու փաստում ես, որ Ադրբեջանի զինուժը ագրեսիա իրականացել քո երկրի նկատմամբ, որից հետո ՀԱՊԿ-ի այլ մեխանիզմներն աշխատում, ոչ թե քննարկումներ, խորհրդակցություններ ըստ երկրորդ հոդվածի, այլ կոնկրետ ռազմական առումով կարող է օպերացիա լինի, կամ Ադրբեջանի վրա ճնշումներ ենք անում, ասելու որ Ադրբեջանը ընկրկի հետ քայլ անի եւ իր զին անձնակազմը դիրքերի տանի, չարեցին։ Հիմա նույն բանն է կատարվում։ Ուրեմն չեն դիմել։ Երեք, ես որքան որ տեղեկատվություն տարածվեց, Ռուսաստանի Դաշնության դեսպանը Հայաստանում պարոն Կապիրկինը եւս ասել էր,
Թեև որ դու դիմում ես, դրա մասին հրապարակը ասում ես, օրինակ այդ Սև Լճի շրջակայքում դիմելուց շատ արագ հրապարակայնացեցին դիմումի ձևը, որ ինչպես եւ այլն։ Հիմա չկա ոչ մի բան, այսինքն չես դիմել, ինչու չես դիմել։ Բայց փոխարենը մի քանի падգամավոր այդ քաղ պայմանագրի կարկառուն դեգեներատները փրփուրը Բերանին ամբյոնից հայտարարում են, որ եթե հանկարծ մեզ չօգնեն եւ այլն, մենք կդիմենք այլ պետությունների, այլ դաշինքների, Արմեն Գրիգորյան կոչեցյալ անվտանգության խորհրդի քարտուղարը նույն բանն է, բանը ավել հաթաթայ է տալիս։ Արմեն Գրիգորյանը հմեկով ասել, որ 97 թվի պայմանագրի հիմնախ 97-95 թվին է դեղել, հետո 2010-ին վերանայվել է։ Ուզենք տարական բաներ են, դեգեներատները չգիտեն։ Հմեկով ասում են, որ այ եթե հանկարծ մեզ չօգնեն եւ այլն, մենք կանենք այլ քայլեր։ Հենա ՆԱՏՕ-ի աշկերը ցավում անդեղ սпасելով թե ինչպես Արմեն Գրիգորյան դիմի։ Ըստ այդ դեգեներատների, պարզվում է, որ Վլադիմիր Պուտինը պիտի նստի ու հմեկ նայի, որտեղ Արմեն Գրիգորյանի խոսք անապեր լսելով ասի, դեն անվտանգության խորհրդի քարտուղարը բանավոր ասեց։ Ես անպայման արձագանք եմ։ Բա որն էր նպատակը, հա, ի վերջո։ Քարոշչական, որ չդիմել, մյուս կողմից էլ ասել։ Քարոշչական, այո, քարոշչական, որ իբր հապկը չի մեզ օգնում։ Լրագրողներ, որոնք իրենց փորձագետի տեղ են դրել, երեք այսօր ես լսել եմ Խաղաղյան Հայկը բան, ցած հուզուն առած զեկույցներ են, բա մեզ դավաճանեցին, մեզ չօգնեցին, Մեխեևը հարցնում է Հայկին, ասում է դու գրավոր դիմել ես, ասում է ի՞նչ կարևոր է։ Այս մարդիկ մտածում են իրենց հոգ դուքյանն է էսի։ Իհարկե պետք է գրավոր հիմնավոր դիմես եւ ժամկետներ կա կոնկրետ, շատ արագ արձագանքելու։ Հիմա հարց եմ տալիս։ Փաշյան Նիկոլը դեպքերի հետ կապված անտանցիան խորտին ի՞նչ տարեց։ Դիմելու վերաբերյալ խոսք եղավ։ Իհարկե ոչ։ Զրո խոսք։ Երեք նորանշանակ պատմաբան մեր մոտ հիմա, այսպես ասենք, սովորույթ է դարձել իշխանությունների մոտ, մի այլ մասնագետը տրամագծային հակառակ այլ ոլորտի մասնագետ։ Պատմաբան Կոչեցյան Պապիկյանը, պաշտպանության նորանշանակ նախարարը խոսել է Շոգու հետ, այս թեմայով խոսել են։ Չկա, պաշտոնական չկա։ Չկա, պաշտոնականն է, մենք հիմա պատերի տակի խոսակցություններով չենք գնահատելու։ Հաջորդը Արմեն Գրիգորյան անվտանգության խորհրդի քարտուղար։ Պաշտոնապես դիմելը, չի դիմեմ։ Արտաքին գործերի նախարարություն, պաշտոնապես դիմելը, Հայաստան հապկը ունի Հայաստանի ներկայացուցիչ հապկում քարտուղարություն, դիմել ենք, չենք դիմել։ Այսինքն բոլոր այն հնարավոր ի պաշտոնե խողովակներ կա, որով որ մենք դիմենք, ոչ մի չեն դիմել։ Փոխարենը ասենք, մի քանի դեգեներատ ազգային ժողովում ասում են, «Այ, եթե հանկարծ արդեն չեն դիմում, ռուսները մեզ կցեցին»։ Դե մշտական օգտագործման Սորոսի ծռեր կան։ Այսինքն մշտական օգտագործման բարբերաբար դեր են ներդվում, հետո նորից ըստ անհրաժեշտության օգտագործում։ Երեք բան են ցույց են անում, ասում են, բան, ռուսները մեզ դավաճանել են, ռուսները պետք է դուրս գան։ Այս օպերացիայի հիմքը, ես ասեմ, որտեղ է գտնվում։ Իրականում սա նախապատրաստել է շատ վաղուց։ Այդ վաղուց կոչվածը, չեմ ասում, այն պահին, երբ որ մեզ Բրիտանիայում մի 20 տարի առաջ պլանավորում են այս տարածաշրջանի հերթական վերաձևումը, չեմ ասում։ Հայաստանի Հանրապետություն 22 ապրիլի 2021 թվականին քաղաք Ղափան Սյունիքի մարզպետարան։ Երբ Փաշյան Նիկոլը նախընտրական հետ կապված այցելումս Սյունիք, բնակավայր էր, քաղաքներ, գյուղեր, ըստ արժանավույն եւ իրավիճակի համաժեք գնահատումով ժողովուրդը համապատասխան ձեւով է դիմավորում։ Եվ Սյունյաց ողջունը հիմա, ինչպես ասում են, շատ թևավոր եւ ժողովրդական խոսք է։ Ինչ որ մեկին, այսպես ասենք, առանց Բերանը ախտոտելու հայույանք տալու, Սյունյաց ողջունը ասի, այդքանով արդեն ամեն ինչ պարզ է։ Հիմա Փաշյան Նիկոլը հոգեխանգարմունքի մեջ, այդքան Սյունյաց ողջուններ լսելով, տեսախցիկների առաջ, հա, ինքը լինելով քենախնդիր, հոգով վրիժառու, հա, մարախնդիր, վախկո, դուք պատկերացնում եք այդ մարդու մեջ, երբ որ իր փոքր մանկությունից մաղցա կուտակվել, բոլորի նկատմամբ պատելություն, ինքը բոլորին ատում է, ինքը ինքնահաստատման խնդիր ունի։ Հիմա այդ մաղցը կուտակված անձը ինչ պետք է անի։ Իր մեջի իրական թաքցված մտքերը, որով պատասխան կարող ալնի Սյունյաց ողջունին, արտաբերի։ Եվ մարզպետանում ինքը արտաբերում է, կարծում եմ։ 22-ը ապրիլի 2021 թիվ։ Չեմ ուզում Մեղրի Միջանցկը, չեն ուզում Մեղրի Միջանցկը իրենց կամքով խաղ կյանքի դիմաց տան, ուրեմն պատերազմ կվերցնեն։ Հիմա սա ասում են այդ ժամանակ, ասա ինչ են նշանակում։ Փաշյան Նիկոլասը, միևնույն է, ես տալու եմ Մեղրի Միջանցկ
սկզբունքորեն Ադրբեջանը հիմա ամբողջ Սյունիքն է ուզում տալու եմ ավելին եթե չեք համաձայնվելու ին վրա ճնշելու եք ես պարտվելու եմ Ադրբեջանը ռազմական գործողություններ ցրել ես այդ գործողությունների մասնակցելու եմ պարտվելու Ադրբեջանցիները կվերցնեն պատերազմը ինչպես երեք եղավ ինչպես դրանից առաջ եղավ ինչպես ճակատենուն բերեցին հենակեն դրեցին հաջորդ օրը զինուժը ադրբեջանական ինչպես գորիս կապանում եկավ ինչպես փայլասարում հիմա Փաշնյան Նիկոլայը այս պարագայում սա կռվով է հանձնել հիմա սրա վերաբերյալ ասում են սա ապա տեղեկատվություն է ես էլ ասում եմ Փաշնյան Նիկոլ անձը որ իր հասցեին մեկ ինչ որ խոսք ասի վիրավորական հանիրավի ենթադրենք կամ տեղին ինքը պատասխան չտա այսօր Սյունիքի տարբեր բնակավայրի տեղական հիմնարարական մարմինների ղեկավարներ բանտում են, չէ՞։ Հիմնականում սրա համար են, այդ Սյունիաց ողջունի համար են, այս առաջին հերթին։ Հիմա այս ամսի 22-ին այս տեղեկատվությունը տասնյակ հարյուրավոր կայքերով, վեճերով տարածվել է Փաշնյան Նիկոլին և իր աշխատակազմից զրո արձագանք։ Այսինքն ինքը մտավախություն ուներ, որ եթե հանկարծ փորձեր, ասենք ինչ-որ լրատվամիջոցների։ Օրինակ Երևան ԹԴ-ի, հա, անդիմադիր Երևան ԹԴ-ի, որ այս նյութը դրել է։ Նաև ինքը, եթե դատական գործընթաց սկսեր, կարող է տասնյակ վկաներ ձայնագրություններով ապացուցեն, որ այո, Փաշնյանը սա ասել է։ Հետաբերել որ Փաշնյանը չի արձագանքում, սա իրականություն է։ Հարցում եք ինչա տեղնուցել։ Փաշնյանը կատարում է իր նախընտրական խոստումը։ Նա պատերազմով հանձնում է Սյունիքի ռազմավարական բարձունքները, որից հետո ամբողջ Սյունիքի բնակցությունը շրջափակման մեջ է հայտնվելու եւ հարցը որքան ժամանակ մեր բնակցությունը այդտեղ կապրի Պարոն Հապետյան բայց կարծես թե սցենարով ամեն ինչ հանգիստ ընթանում էր հա ճանապարհ առ ճանապարհ մաքսակետ առ մաքսակետ հանձնվում էր ի՞նչ փոխվեց որ սանձազերծվեց ես կարծում եմ թե խանգարող գործունեությունը Արշակ Կարապետյանն էր եւ ի վերջո նոյեմբերի 9-ին պետք է հանդիպում տեղի ունենար ինչու այնտեղի չունեցավ Արշակ Կարապետյանն է եղել ասեմ իմ կարծիքով այդ մաքսակետերը որ դրվեց ասենք ճակատենում ասենք Ալեն Սիմոնյանը քանի որ հայոց պատմության մեջ վերջին 100-ամյակի մեծագույն աշխարհագրագետն է ինքը լավ գիտի արդեն խորթային Ադրբեջանի մասը թե մաս չէր այդ ճակատենը որ ասում են թե խորթային Ադրբեջանի մասը է էլի որտեղ դի դնեն այլ հենակետերը որտեղ վերցնում էին առ երևույթ այդքան ստրատեգիական չէր այս երկու բարձունքը որտեղ որ վերցեցին սա ասում եմ Սյունիք ամբողջովին կտրում է սա ստրատեգիական էր հիմա ինչ եղավ ես իրազեկ եմ որ այն 4 մարտական հենակետը որ վերցել են որ առաջին փորձից հետո հայկական կողմը գերեվարել է փորձանողներին որոնք իբր խաղացամբ էին եկել բայց հոգեբանական ճնշումը որ գնացեք ճամբրուկի հետ կապեք Հիմա թուրքերին գերեվարվել էին։ Այսինքն Փաշյան Նիկոլը հասկացավ պարզ ճշմարտություն, որ դիրքեր տալը առանց կռվի Արշակ Կարապետյանի օրոք սկզբունքորեն բացառված է։ Ավելին ասեմ, 3 օր առաջ, 4 օր առաջ այդ հենակետերի տալու ժամանակ կռիվ է եղել։ Թուրքերը զոհեր են տվել, դրա մասին մեր ԶԼՄ-ները չեն ասում։ Եվ հետո հանիրավի Քրեորեն պատժելի մի հրաման է տրվում, չկրակել, չկրակելը քրեորեն պատժելի հրաման է, որտեղ այն զինծառայողներ, ովքեր որ կանգնած պահպանությունը իրականացնում սահմանին, հակառակորդը որ գալիս է, իրանք պահպանությունից անցնում պաշտպանություն, այսինքն սկսում են չզոհացնել այդ վտանգը։ Իրենք պիտի չսպասեն, որ իրենց հրաման տան կրակելու, հրաման տեղում ջոկի, հրամանատարն է տալիս, ճիշտ պահանջում է, թե երբ պիտի կրակել հրաման տա։ Ոչ թե վերևից վերադասից ասեն կրակեն թե չէ։ Հիմա չկրակելու հրաման է, այսինքն չկրակելու հրամանը դիրքերը հանձնելու նպատակ ունի, ճիշտ է, ոնց որ սև լճի շրջակայքում արեցին։ Ոնց որ սոտ խոզնավարում արեցին։ Հիմա ամենայն հավանականությամբ Փաշնյան Նիկոլ Արշակ Կարապետյանը պահը ոտը քարն առել։ Այդ մարդը չէր տալու տարածներ։ Դե համար արվեց էլի չարվեց, այդ մարդուն շատ արագ հանեցին պաշտոնից։ Պարոն Հապետյան, որ կրակելու հրաման չի եղել, հասկացանք, բայց ինչպես հասկանալ այն պարադոքսը, երբ զենքը ուսին զինվորը գերության մեջ է հայտնվում, հա, ի վերջո սա այն ծայրահեղ պահն էր, որ պետք էր ի վերջո այդ զենքը կիրառվել։ Ասեմ, դա այն ժամանակ, երբ որ սկսեցին Ադրբեջանի եւ Հայաստանի զինվաճուժերի ներկայացուցիչներ առաջներթին Գեղարքունիքի մարզում, Սոտքի շրջակայքում սկսեցին, ինչպես ասում են, տղավարի հարցեր լուծել։ Հիշում եք, քաշքշոց, իրար հարվածել, ինչ որ ժամանակ ինչ որ մի բա գերի տա վերցնել հետո տալ, հա դու պատկերացնու՞մ ես, այսինքն փողոցային բանակը վերջին հաշվով հոգեբանորեն զինվորին բերում են փողոցային ռազմորկայի մակարդակի
Բանակում զինծառայողը գիտի դիմացինը ճշնամի է, ճշնամի ենթակայ ոչնչացման բոլոր միջոցներով եւ ճշնամու նկատմամբ պետք է լինել առավելագույն անողոք։ Դա հոգեբանություն է։ Այսինքն դու քեզ տրամադրում ես, որ դու գնում ես ինչ-որ վերջ։ Կարող է այդ կրվում ես դու քո ընկերների մի մասը նաեւ խփվեք։ Բայց գնալու ես ինչ-որ վերջ։ Հիմա եթե այդ հոգեվիճակի զինվորին դարձնում են փողոցային ռազմորկայի հոգեվիճակի զինվոր, այն քաշքշոցները, որ Փաշյանը աշկեր փակում, ասում են, հիմա ոչինչ եղել է, մի քիչ է քաշքշոց է։ Այդ քաշքշոցը բերես նրան, որ հայ զինվորը նախ առավելևս պատերազմից հետո պարտված երկրի զինվորի բարոյական բնակավիճակը ցածր է։ Բարձրացնելու տարբեր մեխանիզմներ կան, նոր հեծանի պետք չի օրինել։ Դա եղել է, կա ու կլինի մեթոդներ, թե ինչպես բարձրացնել։ Հիմա այդ քիչ է, պատերազմից հետո մենք ադրբեջանցիների հետ փողոցային, ուրեմն, բանա, ձեռնամարտի ենք բռնկում, ասենք Գեղարքունիքի մարզում։ Սյունիքում էլ եղա։ Ավելին, մերոն սովորացել են, որ ադրբեջանցները խաղաղ կերպով որ գան, ասեն գնացեք, դի գնանք։ Այ հիմա Արշակ Կարապետյանի ժամանակ է չստացվեց։ Այդ 6 հոգու, որ մերոն գերեվարել են, իրենք խաղաղ եկել են, որ ճնշեն, ասեն, ձեզ չեն ասել տղեք։ Փաշինյանը չի ասել, որ այդ տարածքը բլի տակ։ Ձեր հրամանատարությունը չի ասել։ Հիմա այդ տղաները այլ հրաման ունեին պաշտպանության նախարարը 6 հոգու գերեվարում են 3-4 օր առաջ։ Արշակ Կարապետյանի հրաժարականի օրը ինքը Երևանն է տվել։ Եվ բնականաբար դրանից հետո զինվորները այլ հոգեվիճակում են, այսինքն հակառակորդի կամ գերեվարում ես կամ սպանում ես, չզոհացնելու վտանգը։ Հիմա սրանք այլ հոգեվիճակ են մտցրել զինվորի մոտ։ Թույլ են տալիս հակառակորդը գա, իրար հետ նստեն ու խոսան։ Հայանքով, քաշքշելով կամ ջերմությամբ, այդպես չի լինում, այսինքն այդ ժամանակ զինվորի հոգեվիճակ այլ է։ Հակառակորդը թուրքը խաղում է, ինքը գիտի, որ եթե կայլա տարածքը վերցնի առանց արյունի, քի արյուն թափի, չէ՞։ Իսկ դու չգիտես դրա մասին, որ քո բոսերը այդ տարածքը արդեն հանձնել են։ Եվ քեզ հոգեբանորեն բանը թուրացնում են։ Ես չեմ բացառում, որ ռազմական օպերացիայի արդյունքում անգամ գերեվարված լինեն։ Ես չեմ բացառում։ Նման դեպքեր պատերազմում լինում են, չէ՞։ Բայց ինձ մոտ ուրիշ հարց առաջանում։ Այդ երկու ստրատեգիական նշանակությունով բարձունքները պատերազմի ավարտից հետո մի տարի անցել է, տարուց ավել։ Այդ անառիկ ամրոցներ կլիներ, մի հատ չգիտեմ այդ մարդուն ինչ ասեմ, ես անձերին չեմ ուզում վիրավորել։ Մի գեներալ պաշտոնաթող կա, ասում է, բա 400 հոգի, 4 հենակետերի հանձնման, ասում է 400 զինվոր եկել էին, բա 15 զինվորը դրանց դեմը ո՞նց առնեին։ Պատկերացնում ես սրանց տվաբանությունը։ Այսինքն եթե քո մոտ շատ կարևոր դիրքեր ա, չի էին 15 հոգի։ Հիմա նույն այս բարձունքները, եթե ամենակարևոր բարձունքներն են, որով ես ասում եմ, բանը Սյունիքը կտրվեց երեք բանից, սկզբունքորեն կտրվեց, ցանկացած բան Ադրբեջանի ինչ կուզի կան այդ ճանապարհի հետ։ Բա եթե այդքան ստրատեգիական նշանակություն ունեցող է այդ, հա, թուրքերն էլ են զոհվել, մերոնք էլ են զոհվել, բա խի հանձնեցիք։ Թուրքերի հարձակումը, նորից եմ ասում, քառակուսի մմ-ով արջիչ պիտի դրանց գլխին թափեր։ Այդ բարձունքները պիտի չտրվեին, բայց տրվեցին, չէ՞։ Հիշեցնում եմ, Փաշինյանը նորից, ինչ ասել ապրիլին, իր մեջի եղած ինֆորմացիան հերսը նստած այդ ժողովրդին, որ ասել է, դուք ինձ տեղ կզծրիք, մամայս հիշեցիք, ես էլ ձեր մամաներին հետո եմ հիշեցնելու թուրքի ձեռով, ասել է, չեն ուզում մեղի միջածկը իրենց կամքով խաղաղ կյանքի դիմաստան, ուրեմն պատերազմով կվերցնեն։ Իհարկե թուրքերը կվերցնեն։ Պարոն Ավետյան, բայց ինչպես հասկանանք, որ հենց 3 նոր դիմեցին միջազգային հանրությանը, երբ այսպես ասած ամիսներ շարունակ գիտեինք, որ Հայաստանի սուվերեն տարածքում է գտնվում ադրբեջանցին, հա՞։ Որտեւ երեք օպերացիա էր, օպերացիայի հերթական փուլներ Ռուսաստանի եւ ՀԱԲԿ-ի դեմ կոնկրետ քարոշցում իրականացվել։ Դուք շատ ճիշտ եք, Սև լճի շրջակայքից հետո, երբ որ վերցեցին, այդ ժամանակ Փաշնյան Նիկոլը ինքն է արտաբերել բարեր նախադասություններ, որով փաստել է, որ Ադրբեջանի զինուժը մեր տարածքը մտել։ Ինքը փաստել է Սև լճի շրջակայքում դիրքերը վերցնելուց հետո։ Ինչու չէին դիմում։ Ես ձեր հարցին հարցում եմ պատասխանում։ Ինչու չէին դիմում։ Կարելի չէ պատասխանը ռետորական է հարցի տեսքով։ Չէին դիմում, որտեղ այդ ժամանակ այդ օպերացիայի այդ փուլը չէր։ Հիմա այն օպերացիայի փուլն է, որտեղ Ռուսաստանի Դաշնությունը եւ ՀԱԲԿ-ը պիտի վարկաբեկվի։ Ավելին, վարկաբեկվելու հանդերձ այս տարածքները, որ իրանք հանձնեցին բարձունքները, մեր տղաները արան գնա, որտեղ իրանք բավարարչապես չեն պաշտպանել։ Իրենք փորձում են, ինչպես Արցախում պարտությունը փորձեցին քցել ռուսների գրպանը, ՀԱԲԿ-ի գրպանը։ Ես հիշում եմ պատերազմի ժամանակ 44 օրային Ռուսաստանի պետդումայի հայտնի պատգամավորներ, մասնապես մեկը Զատուլինը,
Մոսկվայում Արեն Սիմոնյան ասում, ասում այդ հապկին խիչ է դիմում։ Պատերազմը գրավոր խիչ է դիմում։ Փաստեք, որ մեր գործողությունները միջազգային իրավունքի նորմերի մեջ լինի։ Պարոն Ապետյան, իսկ իրականում մենք կարող ենք որևէ բան ակնկալել հապկից Հայաստանը, նկատի ունեմ, հա, երբ նույն Ղազախստանը եւ Ղրղստանը, եթե չեմ սխալվում, շնորհավորում էին Ադրբեջանին։ Դա ոչ մի նշանակություն չունի։ Կարող է Լուկաշենկոն էլ գնում է Բաքու, իրան պատիվ են տալիս շատ բաներ։ Ալևը Բելարուսին մի քանի 100 միլիոն դոլարի առաջինիս խնդրանքից հետո օգնություն է տվել։ Էդո ինչ։ Պետությունների հարաբերությունները անձնական հարթությամբ, կրոնական, ազգային, հա, դրանով չի որոշում։ Հարաբերությունները որոշում են պայմանագրով, պայմանագրի կետերով։ Եվ ինչ կապ ունի հապկի մեջ ենթադրեն կան երկրներ, որտեղ բնակչության մեծ մասը Իսլամադավանում։ Կամ ինչ կապ ունի ենթադրեն Թուրքիայի եւ Ադրբեջանի։ Ինչ կապ ունի, իհարկե ունի, մեր ռազմավարական դաշտակից Ռուսաստանը եւս Թուրքիայի հետ հարաբերություններ ունի։ Ասենք ես էլ ունեմ իմ գնահատական հետ հարաբերությունը խի անում։ Որ հետո վերջում միանգամից ծնկի բերի։ Դա այլ հարց է։ Ռուսաստանը խնդիր ունի Ամերիկային, Եվրոպային այս տարածաշրջանից դուրս մղելու։ Հետո Թուրքիան մենակ ամնալ, Թուրքիայի հարցերը հեշտ է լուծել։ Եվ հետևաբար հարաբերությունները հապկի երկրների միջև որոշվում են պայմանագրերով, կնքած պայմանագրերով, կետ։ Եվ որ Հայաստանը չի դիմում, արդեն ակնհայտ է, որ այս ամեն ինչ ինչ որ տեղի ունեցած 4 օրը, 5 օրը եւ ամենակարևորը 3, հա։ Սա իշխանությունների կողմից տարածքների հանձնման գործընթաց է, թիրախավորելով որպես թիվ 1 պատասխանատու եւ մեղավոր հապկին։ Իհարկե ակնհայտ է դա։ Սասնա ծռերի Արապապյանի վերլուծությունը հետեւյալն էր, որ 3 տեղի ունեցածի պատճառը այն էր, որ Ռուսաստանը ցանկանում է Սյունիքը վերցնել իր ազդեցության ներքո։ Ինչ կասեք այս մասին, հա, եւ նույնիսկ հիշում էին Նժդեհին, որ դեռ 100 տարի առաջ Սյունիքի դեմ ինչ որ ագրեսիա կար նաեւ Ռուսաստանի կողմից։ Դե ազդեցության գործակալներ կես դրկով նաեւ գործակալ աշխատած մարդու ասացները, ասենք, կարաժեշտություն մեկնաբանեմ, թե չէ, բայց այնուամենայնիվ որ հաստատվել է, չլինի այնպես, որ խուսափում եմ, Ռուսաստանը մեծ հաշվով իր ազդեցության ծիրին մեջ է պահում Հայաստանը, եւ դա կապ չունի Սյունիքի, Տաուշն է, Երևանն է, եւ այդ ազդեցությունը կենացնելով չեն, իրանք քանի որ օդի մեջ խոսացող են, հա, փուչիկ, հա, ոնց որ Փաշինյան Նիկոլա, այդ արմով շատ նման են այդ բազմագույն բազմերանգ փուչիկների հավաքածու է, տակը բան չկա, ձեռի հետ էլ նաև այլ երկրի քաղաքացի ազդեցության գործակալ իմ երկրի, իմ պետության, իմ ժողովրդի շահերի դեմ էլ աշխատող։ Հիմա այն ինչ որ ինքը ասում է, որ իբր Ռուսաստանի ազդեցություն, Ռուսաստանի ազդեցություն Հայաստանի վրա որոշվում է այն պայմանագրերով, որով Հայաստանը կնքել է Ռուսաստանի հետ ռազմական, տնտեսական, մաքսային, ունենք մշակութային, դրանով իհարկե Ռուսաստանի ազդեցություն շատ մեծ է Հայաստանի վրա։ Եվ պարզվում է, որ այդ մտքի գիգանտները մտածել են, այ որպեսզի Ռուսաստանը այդտեղ ազդեցություն ունենա, այսինքն օպերացիա անում, կարևորագույն բարձունքները Թուրքիան է տալիս, իսկ Ադրբեջան-Թուրքիա սկզբունքորեն տարբերություն չկա Շուշիի հայտի հուշագիրը ստորագրելուց հետո, այդ ռազմաքաղաքական դաշին կնքվեց այդ հուշագիրի ներքո։ Եվ ռուսները ուզում են ազդեցությունն ա, բայց իր կարևորագույն տարածքի կարևորագույն ճանապարհի կարևորագույն բարձունքները հաշվում են իրաց ճշտամուն։ Հիմա Սարա Պապյանին, որ հերրավար sense հարցնեմ, ասեմ, դու հետույքով ես մտածում, արա թե գլխով։ Բայց եթե Ռուսաստան ուզում է այդ ազդեցությունը պայ բարձունքները խիա հանձնում, բայց եթե ինքը գիտեր վտանգ, որ բարձունքներ կար, ինքը քեզ կասեր իմ ազդեցությունը, հրելեք մաքրվեք, դուք ձեր երկրի չեք պայում, ես եմ պայելու։ Պաստոր, ընդ որ օթում ոչ միայն օթում կախված լուրեր ասեմ, երեք Ռուսաստանի դաշտության Բարձրաշեն զինվորականներ 102 ռազմաբազայի իրենց օգնությունն են առաջարկել, սրանց խմբեր ուղարկել, մասնագիտական բոլորը մերժվել է։ Ինչու՞, որտե՞ղ մասնագետները կարող են գնային բաց հայտեին այս թատրոնի բուն դերակատարներին, ռեժիսորին եւ սցենարիստին, այ դրա համար չեն թողել։ Պարոն Ապետյան, այդ սցենարի մասին դուք դեռ 2018-ին էիք ասում, հա, որ ի վերջո այս իշխանությունը հանձնելու է Արցախը, իսկ վերջում Տիրախում հայտնվելու է 102-րդ ռազմաբազան։ Հիմա հասել ենք այդ արարին եւ հաջողվել է թե ոչ։
Այդ ճանապարհն ենք, այսինքն գործընթաց է գնում, այդ փուլար փուլը արվում։ Հա, իհարկե։ Չէ, դեռ էլի բան կա, սրանով չի ավարտվում։ Ադրբեջանցիները այդ բարձունքները չեն իջնելու, այդ հիշեք։ Բայց թուրքական աշխարհը եւ իրենց կուրատոր հանձնացող Մեծ Բրիտանիան, որը պլանավորումը, գծագրումը եւ կառավարումը Լոնդոնից է գնում, եւ պատասխանատուն Էրդողանի երկար տարիների կուրատորն է, մի վեցի ղեկավար Մուրը Ռիչարդ։ Հիմա խնդիրը նաեւ Հայաստանը Ռուսաստանից կտրելն է միջնորդավորված ցամաքային ճանապարհով Վրաստանով։ Չէ՞ լա օպերացիան էս սկիզբն է։ Շուտով օպերացիան շարունակություն կստանա Տաուշում։ Այնտեղ միջպետական ճանապարհը տարածներ կան, որ Ադրբեջանը ասում է խորթային Ադրբեջանի մասը, տարածները պիտի տրվի։ Բնականաբար սրանք ձևը գիտեն, իրենք տալիս են, կռվով են տալիս, ինչ որ հնարավոր կռվով չտալ չեն տալիս։ Է, տալիս են առանց կռվի։ Ինչ որ կռվով դիտան, այսինքն դու ակնա դիմադրելու ես, էլի։ Չես կարա չդիմա, այդ բարձունքները չեն կարա չդիմադրեին։ Որտեղ հարցեր առաջան, բարձունքները խիպտի տային։ Որտեղ հսկող ճանապարհի վրա հսկող բարձունքներ էին։ Հիմա բանում Տաուշի մարզում կան այդպես, հələ էլ էլ պիտի հանձնեն։ Հայաստանը պիտի կտրվի ցամաքային ճանապարհով նաև Վրաստանից։ Եթե որ Հայաստան անկլավ լինի, այդ ժամանակ արդեն կարծում են ձեր հարցի վերջնական փուլի պատասխանը արդեն կտրվի։ Այո, ասում են Ռուսաստանը ստեր ինչ անի։ Հիմա այս մարդիկ եւ մեր երկրի պետականության եւ տարածքային ամբողջականության ժողովրդի անվտանգության մեր վաղվա ապագայի հույսը ամբողջովին այս մարդիկ կտրում ոչինչ ասում են։ Քանի դեռ մեր ժողովուրդը, ասում է Փաշինյան Նիկոլը լավնա, Փաշինյան Նիկոլի հետ ապագա կա, այդ ժողովուրդը ասում է Խավարանով եւ տալիս է իր կատարած սխալների հատուցումը Արյունով, թեև ասում են վերջին հատուցումը Հիսուս Քրիստոսն է, մարդկության նախկին ներկա եւ ապագա մեղքերի համար, հա, իր վրա իր Արյունով է քավել։ Բայց հիմա փաստը մնում է փաստ, որ ես մեր սխալների համար մենք հատուցում ենք տալիս, այդ հատուցումը մեր զավակների խեղվելն է, հաշվանդամ լինելու զովելն է, այսա։ Ինչքան պիտի սպասենք, որ հանդիսատես չդառնա, հա, թեկուս եւ ընդդիմությունը, թեկուս ժողովուրդը այս իրադարձությունների, ի վերջո անընդհատ սպասում են, թե այսօր է ինչ որ բան ստորագրելու, թե վաղը, լինելու է փաստաթուղթ, թե ոչ։ Ես կարծում լինելու է, բայց բաներ կան, որ ինքը պիտի հանձնի, որտեղ երբ որ փաստաթղթի մեջ շատ բաներ է հանձնում, ընդվզումը կարող է մեծ լինի։ Հիմա ինքը մաս-մաս հանձնում է։ Հիմա Սև Լճի մասին ենթադրենք ինձնից բացի էլի 1-2 հոգի կամ հիշում են կամ չեն հիշում։ Չէ՞։ Հանձնել ենք, չէ՞։ Փայլասարի մասին հիշում ենք, Սոտ Խազնավարի մասին հիշում ենք, այս բարձունքների մասին վաղը մոռանալու են։ Եվ հետեաբար են ինչ որ պիտի հանձնվի կամ Կապան Գորիս։ Չէ, այդ անընդհատ պիտի հիշենք, որտեղ տեղով ճանապարհ անցնում, հա, խնդիրներ ա լինում։ Հա։ Հիմա Տաուշի պահը կգա շուտով, հետո էլ կմոռանանք։ Ես կարծում եմ Տաուշը ստորագրելուց հետո են հանձնելու, թե դա ենթադրություն է, կարող է եւ մինչեւ ստորագրելը հանձնեն։ Այսինքն մաս-մաս փոքր-փոքր հանձնում են եւ փոքր-փոքր լիցքա թափում ալնում ժողովրդի մոտ։ Ամբողջական հավաքական մեծ ընդվզում չի լինում։ Մարտավարությունը հստակ աշխատող, եւ հիմա այդ մարտավարության Փաշտուն Նիկոլը իրեն տանում են որպես մանեկին։ Իրականում ինքը մեծ հաշվով ոչինչ չի որոշում։ Այդ ինքն է ցույց տալիս, որ որոշում է իր կողքիներին։ Ընդ ականայտ ենք բացարձակ, ասում են այսպես, ասենք ժեկի պետի մակարդակով իրան իշխանություն տվել են։ Բյուջեն, ումը ոնց ինչքան պարգևատրում, ումը ատկա, ասֆալտի գործնա, զենքի գործնա, սիգարետ, այդ տվել են։ Այդ կոմպրոմատները հավաքում են վրան, էլի։ Հետո այդ փողերը, որ անում են, ուղարկում են իրանց բանկերը այդ երկրները, այսինքն այդ երկրների տնտեսություններն են աշխատում սրանց գողացած փողերով։ Ու վերջովը Բերեզովսկու նման կամ կկախեն, կամ Կադաֆի նման շալվարիկի չասնեն, գործողությունը կանեն սպանելուց հետո, կամ Յանուկովիչի նման, ասենք, կարող է ապրի, կամ ասենք այլ երկրի ղեկավարների, որոնք նաև արմենցան շատ երկրներում են։ Հիմա աշխարհի ուժերները կորոշեն Փաշինյանի եւ իր ընտանիքի ապագա ճակատագիրը ոնց կլինի։ Շնորհակալ եմ հետաքրքրությունը։ Ես էլ շնորհակալ եմ։